Ողջույն բոլորին, այս իրերը ձեր տանը կբերեն հարստություն, հաջողություն և դուք կխուսափեք դժբախտություններից և աղքատությունից։ Որոշ իրեր ունեն շատ հզոր դրական էներգիա, որը կարող է լցնել ձեր տունը ճիշտ էներգիայով։ Կան բազմաթիվ նման իրեր, ուստի ձեր տան համար կա թալիսմանների լայն ընտրանի։ Իմ նախորդ հոլովակում ես ձեզ ներկայացրեցի այն իրերը, որոնք պետք է անհապաղ դուրս հանել տնից։ Իսկ այժմ կներկայացնեմ այն թոփ իրերի շարքը, որոնք ձեզ հաջողություն կբերեն։ Թարմ մրգեր։ Մրգերը ոչ միայն օգտակար են ուտելու և առողջության համար, այլև խորհրդածելու համար։ Հյուրասենյակում կամ խոհանոցում մրգերով լի ծաղկամանը կամ զամբյուղը կարող է դառնալ ձեր թալիսմանը։ Այն անպայման պետք է ներառի ցիտրուսային մրգեր։ Վերջին հաշվով մրգերը կթարմացնեն ձեր տան բույրը։ Իհարկե, դրանք չպետք է լինեն միայն գեղագիտական նպատակներով։ Պարբերաբար դատարկեք և լցրեք ձեր մրգերը նորերով։ Թարմ ծաղիկներ։ Գեղեցիկ ծաղկեփնջերը ուրախություն, գեղեցկություն և ներդաշնակություն են բերում ձեր տուն։ Սովորություն դարձրեք թարմ ծաղիկների ծաղկեփունջ կազմել։ Պարզապես համոզվեք, որ խուսափում եք փշոտ և չոր բույսերից։ Ձեր տանը դիակներ չկան։ Ձիափայտ։ Մուտքի դռան վերևում գտնվող ձիափայտը վաղուց համարվում է հաջողության խորհրդանիշ։ Կախեք այն ծայրը վերև և այն կդառնա հաջողության թալիսման։ Եթե ծայրերը ուղղված լինեն դեպի ներքև, այն կպաշտպանի ձեզ ֆինանսական խնդիրներից, չար մարդկանցից, դժբախտություններից և դժվարություններից։ Հայելի։ Հայելին կարող է դրական էներգիա գրավել։ Այն տեղադրելու լավագույն վայրը տան այն հատվածն է, որտեղ գեղեցիկ տեսարան է բացվում, օրինակ պատուհաններ կան։ Ջուր։ Իհարկե, մեզանից քչերը կարող են լճի ափին իրենց թույլ տալ տուն ունենալ, իսկ մենք գիտենք, որ ջուրը երջանկության և հարստության խորհրդանիշ է։ Գնեք ակվարիում գեղեցիկ, խաղաղ ձկներով կամ գոնե սեղանին դրեք ջրով լի գեղեցիկ աման, կարևոր է միշտ մաքուր պահել ջուրը։ Մեղր։ Բացի համեղ և առողջարար լինելուց, մեղրն ունի տունը բարգավաճում գրավելու հատուկ ուժ։ Մասնագետները խորհուրդ են տալիս գնել բնական արտադրանք, առանց հավելումների և տուն բերելուց առաջ կարգի բերել տունը։ Մաքուր խոզանակով կամ փայտե գդալով վերցրեք մի փոքր քանակությամբ մեղր և ցանեք այն ձեր տան յուրաքանչյուր անկյունում։ Այնուհետև տարան դրեք ճաշասեղանի կենտրոնում և խնդրեք տան բոլոր անդամներին ուտել մեկական գդալ։ Կարևոր է, որ մեղրը շաքարապատված չլինի։ Կարմիր թելեր։ Այս գույնը խորհրդանշում է սեր, ինչպես նաև հարստություն։ Ձեր տանը պահեք կարմիր թելի գունդ՝ բարգավաճում գրավելու համար։ Կարող եք թելը փաթաթել փայտե գդալի կամ փայտիկի շուրջ և դնել մահճակալի տակ։ Կարևոր է, որ թելերը լինեն կարմիր, ոչ թե հատապտղի, գինու կամ այլ երանգների։ Դեղին մետաղադրամներ։ Որպեսզի ձեր տունը լիքը բաժակ լինի, դրա մեջ պահեք դեղին մետաղադրամներ և վստահ լինելու համար կատարեք հատուկ ծես։ Լիալուսնի ժամանակ մետաղադրամները դրեք պատուհանի գոգին այնպես, որ լուսնի ճառագայթները դիպչեն մետաղադրամների մակերեսին։ Այնուհետև մետաղադրամները դրեք բնական կարմիր գործվածքից պատրաստված փոքրիկ պայուսակի մեջ և կապեք այն կարմիր թելով։ Պայուսակը պահեք զարդերի տուփի մեջ։ Իհարկե, ամենակարևորը մեր մտածելակերպն է և այն մթնոլորտը, որը մենք ստեղծում ենք մեր տանը։ Երբ տունը լցված է սիրով, խաղաղությամբ և դրական մտքերով, այն ինքնաբերաբար դառնում է ավելի հաճելի և հաջողակ վայր։ Եթե նման հետաքրքիր թեմաները ձեզ դուր են գալիս, մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին, սեղմել հավանել նշանը և կիսվել տեսանյութով ձեր ընկերների հետ։ Շնորհակալություն դիտելու համար։